gaz makyörtün dağılırı ver bu dağılatın ne? Oysa biz iki ayrı taraf değiliz. Մենք պատրաստել ենք այս բանաձևը, որտեղ թվում է, թե մենք երկու տարբեր կողմեր ենք, բայց մենք երկու տարբեր կողմեր չենք, մենք բոլորս միասին ենք, մարդու իրավունքների, եղբայրության և խաղաղության կողմնակիցներ ենք, մենք և թուրքական կողմը, և հայկական կողմը, և աշխարհի բոլոր ժողովուրդները. Bu buluşmayı istedik, gelmek istedik Ermenistan'a. Մենք ցանկանում ենք այս հավաքին գալ, մենք ուզում ենք Հայաստան գալ։ Çünkü bir kez daha Türkiye-Ermenistan ilişkileri zora girmiş vaziyette. Որովհետև նորից թուրք-արաբերությունները դժվար կացության են մատնված, մենք ուզում ենք աշխատել այն դռները բացել, որոնք պաշտոնական կողմերը կողպել են։ Մենք ցանկացանք մեր Հայաստանում գտնվող մեր բարեկամների ընկերների հետ դեմարդեմ նստել, խոսել և իրար կրկել և մարդու իրավունքների ոլորտում կամուրջներ գցել երկու ժողովուրդների միջև։ Մենք կողմագից ենք բոլոր պատմական դեպքերի հետ կապված առարեստվելու, մասնավորապես 1915 թվականի համար է սա հիշողում, բայց սա կարիք ունի նոր լեզվի, նոր ֆսիխոլոգիական հոգեկան միջավայրի, նոր հոգեբանությանը, դարիներ շարունակ ասված մեջտեղ դրված խոսքերի և կողմնակությունները մենք պետք է կարողանանք հաղթահարենք։ Ես ուզում եմ հարցնել թուրքական իրավապաշտպան կազմակերպության ներկայացուցիչներին, արդյոք իրենք անձամբ ընդունում են հայոց ցեղասպանության փաստը և իրենց իրավապաշտպան կազմակերպությունը նույնպես ինչ է անում այս ուղղությամբ Թուրքիայում ճանաչմանը նպաստելու համար։ Իհարկե, ես սկզբում ասեցի, որ այս հարցը այնպիսի հարց է, որը կարող է բավական մեծ չափով հարաբերությունները խախտե և փչացնե, բայց ես այսպես պատասխանեմ ձեզ. Մենք որպես մարդու իրավունքների պաշտպանության կազմակերպություններ, որպես կազմակերպություն և որպես այդ կազմակերպությունների ղեկավար մարմիններ պաշտոնապես այս խնդրի հետ կապված որոշում չի ընդունված, սակայն մարդու իրավունքների միության Ստամբուլի բաժինը այսպիսի մի որոշում ունի, մեր մոտեցումը զարգանալու է այն փաստաթղթի վրա, որը քիչ առաջ ես կարդացի։ Խնդիրն այն է, որ բավականին բարդ է, ինչպես գիտեք, որտեվ հետապնդումներ կան և ազգայնական շարժում կա Թուրքիայում և խնդիրը գնումա, որ պետք է երկխոսությունը բացել քայլ առ քայլ, դա ակնհայտ է, որտեվ ցանկացած քայլ, որը որ կարող է հերոսական առաջի պահից թվա, որը որ կարող է շատ այսպես ծափահարություններով մեր կողմից ընդունի, կարող է Թուրքիայում շատ մեծ հակառակ էֆեկտ ունենա, երբ որ այն երկխոսությունը, որը քաղաքացիական հասարակությունների մեջ կայանում է, ուղղակի ձախողվի։ Նման միջավայրում ես ուզում եմ հիշատակեմ նաև մեր շատ սիրելի ընկերը եղբայրը Հրանտինքը, Հրանտը շատ լավ օրինակ է Թուրքիայում, թե ինչպես պետք է ճանապարհը հարթել այս ողբերգության հետ կապված։ Ամեն փոքր ագրոնը, ձեր հայտարարության մեջ այսպեսի տող կամ այն դատապարտում են տարածաշրջանի պետությունների որոշ կառույցների ռազմատենչ հավաքնություններով ստանդող շնամակի բոլոր ձևերն ու դրսևորումները, կառույցները նշված, բայց ինձ հետաքրքրում է, դուք դատապարտում եք նաև Ադրբեջանի ռազմատենչ հայտարարությունները, թե ոչ, շնորհակալություն։ Kim savaş çığırtkanıysa onu tabii ki telin ediyoruz. Մենք բոլորին ենք դատապարտում, որոնք ռազմատենչ են և ռազմական կոչեր են անում։ Ես 40 տարի է այս աշխատանքների մեջ եմ, ես մարդու իրավունքներ եմ պաշտպանում։ Ես ըստ էության մի բան եմ ուզում ավելացնել, որ բոլոր սահմանային վեճերը և հողային պահանջները հաստատ են, որ այսպիսի մարդկային իրավունքների ողնահարումներ կատարվեն։ Մեր խոսքը նաև ուղղվածի իհարկե Հայաստանին, ներկա սահմանները քննարկման տակ դնել և պատերազմի պատճառ հանդիսանալն էլ քննադատելու խնդիր է։
Մենք նաև փոխարակում ենք Թուրքիայի այն ձևը, որ զինվելու համար մեծ գումարներ է ծախսում։ Ռեֆահա այրումասին իստիյորուս կայնակտարին։ Մենք ուզում ենք, որ բարորության համար այդ աղբյուրները ոգտագործվեն, միջոցները ոգտագործվեն։